Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen-Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք հայկական ակնաբուժության նախագիծ բարեգործական հիմնադրամի տնօրեն Նունե Եղիազարյանին, Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի աչքի բորբոքային հիվանդությունների բաժանմունքի վարիչ Աննա Հովակիմյանին եւ Կալիֆոռնիայի համալսարանի Ջուլս Ստայնի անվան աչքի ինստիտուտի պրոֆեսոր, եղջերաթաղանթի եւ ռեֆրակտիվ վիրաբուժության ծրագրի տնօրեն Էնթոնի Ալդավեին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք COVID-19-ի հնարավոր ազդեցության մասին ակնային հիվանդությունների վրա, ինչպես նաև կանդրադառնանք հայաստանյան եւ միջազգային միտումներից եւ կխոսենք Էնթոնի Ալդավեի Հայաստան այցի հետ կապված, ինչ նորություններով է եկել եւ փորձի փոխանակման ինչ ծրագրեր են իրականացվում։ Սկզբում խոսքը փոխանցենք Նունե Եղիազարյանին, որը կներկայացնի մանրամասներ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Կուզեի մի քանի խոսք ասել հայկական ակնաբուժության նախագծի վերաբերյալ, այն հիմնադրվել է 1992 թվականին ԱՄՆ-ում ամերիկահայ ակնաբույժ Ռոջեր Օհաննիսյանի կողմից եւ գրեթե 30-ամյա գործունեության ընթացքում Հայաստանում իրականացրել է մեծաքանակ ծրագրեր։ Համոզված եմ, որ Հայաստանի բնակչությունը քաջատեղյակ է հայկական ակնաբուժության նախագծի աշխատանքներին, աչքի շարժական հիվանդանոցի, մարզային ակնաբուժական կենտրոնների, անհասության ռետինոպաթիայի, դիաբետի եւ շատ այլ ծրագրերի միջոցով։ Այս կազմակերպությունը ունի նաև կրթական բաղադրիչ, որը ներառում է միջազգային համաժողովներ, հետազոտություններ, վերապատրաստումներ ԱՄՆ-ում եւ Հայաստանում, վարպետաց դասեր եւ այլն։ Սովորաբար ամենամյա միջազգային համաժողովները տեղի են ունենում բժշկական առաքելության շրջանակներում, որի ընթացքում մեր կամավոր բժիշկները տարբեր երկրներից այցելում են Հայաստան, ներկայացնելու իրենց զեկուցումները, կիսելու իրենց փորձը եւ հայ մասնագետների հետ քննարկելու բարդ դեպքերը, նաեւ ուսուցանելու բուժման եւ վիրահատական նորագույն մեթոդներ։ Մասնավորապես, չնայած համաճարակով պայմանավորված խնդիրների, մեր կամավոր բժիշկները այցելել են Հայաստան, եւ այստեղ են։ Մի քանի օր առաջ հայկական ակնաբուժության նախագծի կրթական լաբորատորիա կամ wet lab-ում, ինչպես մենք դա կոչում ենք, անցկացրեցին վերապատրաստում Մալանի անվան ակնաբուժական կենտրոնի բժիշկների համար եւ այժմ նրանք առաջին անգամ Հայաստանում օգտագործում են այդ նույն մեթոդը իրենց վիրահետությունների ժամանակ։ Այս տարի հայկական ակնաբուժության նախագծի եւ Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի 19-րդ համաժողովի ակնաբուժությանը նվիրված երրորդյա հատվածը տեղ ունեցավ մի քանի օր առաջ, հնարավորություն տալով սահմանափակ մասնագետներին ներկա լինել դահլիճում, որ իրենց համար շատ հետաքրքիր էր, իսկ մոտ 300 մասնագետ մասնակցեցին այդ համաժողովին առցանց։ Ուզում եմ ասել, որ բոլոր զեկույցները հնարավոր կլինի դիտել նորից open առցանց հարթակում շատ շուտով հայերեն եւ անգլերեն։ Համաժողովն անդրադարձավ ակնաբուժության նեղ մասնագիտացումներին եւ թեմաների շրջանում ներկայացվեց COVID-ը եւ ակնային առողջությունը աշխարհում եւ Հայաստանում։ Իմ գործընկերները համաձայնել են իրենց շատ ծանրաբեռնված վիրահատական օրը ընդմիջել ներկայացնելու ձեզ այդ միտումները եւ ես հիմա շատ հաճույքով խոսքը փոխանցում եմ բժիշկ Հովակիմյանին։ Շնորհակալություն։ Խնդրեմ Տիկին Հովակիմյան, խնդրեմ ներկայացնել, թե COVID-ով պայմանավորված ակնային հիվանդությունների գծով մենք ինչ դժվարություններ ունեցանք եւ ինչ խնդիրներ են ի հայտ եկել։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Այո, ինչպես գիտեք, COVID-ային համաճարակը սկսվել է 2020 թվականի մարտից, այսինքն Առողջապահության միջազգային կազմակերպության կողմից այդ ժամանակվանից է հայտարարվել որպես իսկապես համաճարակ եւ գիտեք, որ հարուցիչը այդ SARS-CoV-2 վիրուսը ինքը իսկապես շատ վարակիչ է եւ ախտահարում է մի շարք օրգան համակարգեր, բոլորից քաչ հայտնի հիմնականում շնչառական համակարգը, ինչպես գիտեք, թոքաբորբերը, պերիկարդիտը, սրտի ախտահարումները եւ ցավոք տեսողական օրգանը նույնպես զերծ չի մնում այդ ախտահարումներից։
Կցանկանայի նշել, որ շատ են դիմել, դիմում հիվանդներ աչքի տարբեր խնդիրներով, ամենից շատ երևի ժողովրդին հայտնի է կոնյուկտիվիտը, շաղկապենաբորբը, երբ մարդիկ գանգատվում են աչքերում որոշակի արտադրությունից, ժողովրդի բառերով իսկ ասած ճպրոտելուց, սակայն դա ամենից մեղմ ախտահարումն է, որ նույնիսկ բժշկի չդիմելով կարող է ինքնաբերաբար 7-ից 10-14 օրում անցնել։ Ցավոք դիտվում են ավելի ծանր ախտահարումներ, հանձինս լուրջ բորբոքումների, աչքի խոռոչում, որոնք կոչվում են այսպես կոչված ուվեիտներ, բավականին շատ հանդիպում են ակնահատակում տրոմբոզներ, քանի որ անոթային ախտահարում է բերում այս վիրուսը անոթների, եւ ունենք նաեւ ցավոք կուրության դեպքեր, երբ այնպիսի կարևոր անոթներ են խցանվել, որ այլևս սնուցումը վերականգնել հնարավոր չէ։ Առիթից օգտվելով կցանկանայի ասել, որ շատ վերջերս, այսինքն այս ամիս մեր աշխատանքը Միացյալ Նահանգներում արժանացավ տպագրության ամենահայտնի ամսագրերից մեկում Cataract and Refractive Surgery, որտեղ մենք աշխարհում առաջինը ներկայացրեցինք ուվեիտների ամենամեծաքանակ թվով հիվանդների դեպքեր։ Այսինքն այն մարդիկ, որոնք մեզ դիմել էին աչքի խոռոչի անոթաթաղանթի բորբոքումներով, որոնց մենք բուժել ենք, մենք մեր դեպքերը ներկայացրեցինք աշխարհին։ Պետք է իսկապես զգոն լինել, որովհետև տեսողական օրգանի ախտահարումները նույնպես իրենցից լուրջ խնդիր են ներկայացնում։ Տիկին Հովակիմյան, երբ որ սահմանափակումները ճիշտ թե շատ հանվեցին եւ հիվանդները արդեն հոսք եղավ դեպի բուժհաստատություններ, այդ շրջանից սկսած ձեզ մոտ նկատվում է արդյոք հիվանդների թվի ավելացում, որոնք հենց բողոքում են COVID-ի հնարավոր ազդեցությունից, այսինքն տեսողական խնդիրների վրա։ Շնորհակալություն հարցի համար, իսկապես մեր բոլոր բժիշկների գործն է դժվարացել եւ ոչ միայն ակնաբուժների, որովհետեւ մարդիկ, հատկապես ծերերը, շատ երկար ժամանակ, ինչպես գիտեք, պարզապես տնից դուրս չէին գալիս։ Այսինքն 6 ամիս մի տարի մարդիկ շատերը մնացել էին տանը եւ դիմում են ուշացած դեպքերով, գալիս էին արդեն իրենց ոսմյակները, եթե պղտորված էին, կատարակտ հիվանդությունը բոլորին քաչ հայտնի է ժողովրդի մեջ, որ մարդիկ ասում են աչքս փառ է կապել, շատ գալիս էին հասունացած դեպքեր, գերհասուն բարդություններով եւ շատ այլ հիվանդություններ, նույն այդ աչքի բորբոքումները, տարբեր տեսակի հիվանդություններ, հայտնի գլաուկոման, կապված հաճախ ներակնային ճնշման բարձրացման հետ եւ տարբեր այլ խնդիրներ, մարդիկ մնացել էին կարծես տներում եւ ուշ էին դիմում եւ բժիշկներս անընդհատ բախվում ենք ուշացած դեպքերի հետ, որը շատ դժվար է։ Ինչ վերաբերում է հենց COVID-ի պատճառով ախտահարումների ավելացմանը, այո, այդպես է։ Գիտեք, որ եթե մարդը տանում է ծանր COVID-ային այդ հիվանդությունը, հա, COVID-19, ասենք թե օրինակ մարդու մոտ արկա է թոքաբորբ եւ նա հոսպիտալացվել է հիվանդանոցում, բուժման սխեմաներում շատ հաճախ ներառվում են հորմոններ, ստերոիդներ, բոլորին քաչ հայտնի պրեդնիզոլոն, օրինակ, եւ հորմոնների երկարատև կիրառելիս կատարակտը կարող է շատանալ եւ արագ խորանալ եւ մարդիկ գալիս են ասելով թե ես շատ լավ էի տեսնում, բայց այս հիվանդությունից հետո շատ վատ եմ տեսնում։ Հիմնական խնդիրը, որ տեսնում ենք, կատարակտն է, որը հորմոնների պատճառով արագացել է եւ գուցե գլաուկոմատոլոգները կասեն նաեւ ներակնային ճնշման հետ խնդիրներ, որտեղ այն նույնպես ազդում է ներակնային ճնշման բարձրացումների վրա։ Ինչ վերաբերում է տրոմբոզներին, ավելի բարդ խնդիրներին, ցավոք դա իրոք մեծ խնդիր է, որովհետև եթե կատարակտը կարող ես վիրահատել, մարդու տեսողությունը վերադարձնել, գլաուկոման կարող ես վիրահատել, տրոմբոզների պարագայում իսկապես շատ լուրջ է, որովհետև եթե անոթը խցանվել է եւ ցանցային այդ հատվածը չի սնուցվել, երկար ժամանակ է մարդը չի դիմել, երբեմն ցավոք լինում են անդարձելի ախտահարումներ։ Շնորհակալ եմ շատ, խոսում փոխանցեք պարոն Ազավեին, եթե կարելի է կներկայացնեք միջազգային միտումները, թե COVID-19-ը ինչ ազդեցություն է թողել ակնային հիվանդությունների վրա, բժիշկները ինչ դժվարությունների առաջ են կանգնել։ What's the impact of COVID-19 on different diseases, eye diseases in particular? What are the trends globally? Եվ բժիշկները ինչ դժվարությունների առաջ են կանգնել։ And what are the problems doctors face in this respect? Well, I think it's important to realize that there are receptors on the surface of the eye for the virus that causes COVID, so that the eyes are actually a portal of potential entry of the virus into the body. Պետք է հաշվի առնել, որ աչքի մեջ կան ռեցեպտորներ, որոնք փաստորեն վիրուսի համար մուտքի ոնց որ դուր լինեն եւ այդպես վիրուսը կարող է հայտնվի աչքի մեջ.
Second is that the eye can be affected by the virus. We know there are various eye conditions such as conjunctivitis that can be caused by the COVID virus. Երկրորդը մենք գիտենք, որ վիրուսը կարող է տարբեր հիվանդություններ առաջացնել աչքի մեջ, հատկապես կոնյունկտիվիտ. And one of the concerns for myself as a corneal transplant surgeon is whether it is safe to perform corneal transplant surgery in the midst of a pandemic, given concern about the potential for transmission of the virus that causes COVID via a corneal transplant from a deceased individual to a living recipient. Քանի որ ինքը եղջերաթաղանթի պատվաստման վիրաբույժը իր համար հիմնական հարցը նա է, թե արդյոք ինքը կարող է հանգիստ ապահով կատարի իր վիրաբուժությունը առանց մարդուն վարակելով այդ վիրուսով. As a result of the screening criteria that I and my committee that I'm a member of have employed, we have seen a significant decrease in the number of corneal tissues that are suitable for transplantation in the United States. And given that many countries around the world, including Armenia, rely on corneal tissue from the United States to use for corneal transplant surgery, that this has affected the supply of tissue. And there are many countries such as Armenia where corneal tissue supply is very scarce because of the donor supply being so reduced by COVID. Քանի որ իրանք ունեն հատուկ չափանիշներ, որոնցով իրանք ընդունում են կամ չեմ ընդունում եղջերաթաղանթը փոխպատվաստման համար, դրա հետևանքով փոխպատվաստման համար պիտանի եղջերաթաղանթի նմուշները բավականին շատ նվազել են, որոնք այդ նմուշները գալիս են ԱՄՆ-ից եւ հատկապես ԱՄՆ-ից եկած այդ նմուշները հիմա թվով կրճատվել են եւ հատկապես Հայաստանի վրա էլ է դա ազդել. This decrease in tissue is due to COVID. Well, it's due to the fact that in order to be certain that we're not transmitting COVID via a corneal transplant. Այո, որպեսզի մենք փոխպատվաստման միջոցով COVID-ներ չպատվաստենք հետը. The committee that I chair for the Eye Bank Association of America has instituted screening criteria for those who have died, such as, did they recently test positive for COVID? Did they have close contact with somebody with COVID? Did they have symptoms shortly before death? If these are positive, then they are not, that tissue cannot be used for transplantation. Իրանք ունեն հատուկ աչքի բանկ, որի համար իրանք մշակել են ընդունման պիտանելիության չափանիշներ։ Եվ իրանք նայում են, եթե այդ անձը, ումից իրանք վերցրել են նմուշը, եթե այդ մարդը կոնտակտ է ունեցել ինչ-որ մեկի հետ, ով որ մահացել է COVID-ից, կամ ով որ COVID-ի սիմպտոմներ է ունեցել, իրանք չեն կարող այդ մարդուց արդեն դոնորական նմուշ վերցնեն։ Հյուսվածք։ My hope is that as we have recently revised the guidelines for who is a donor in the United States to include the vaccination status, that as we see now more than half the population being vaccinated, that we will have an increase in the supply of donor tissue, and then once again be able to export more corneas around the world, such as to Armenia, to address corneal blindness around the world. Իրանք հիմա վերանայել են իրենց մոտեցումը եւ դոնորական հյուսվածքի վերցնելը չվերցնելը արդեն պայմանավորված է նրանով այդ մարդը վակցինացվել է թե ոչ։ Հիմա քանի որ բնակչության կեսից ավելի վակցինացված է, ավելի մեծ կարող է լինի այդ դոնորական հյուսվածքների հոսքը ԱՄՆ-ից, այդ թվում դեպի Հայաստան։ Շնորհակալություն, պարոն Անդավե, հարցս պատվաստումներին է վերաբերում։ Հիմա Հայաստանում թեժ քննարկումներ են։ There's a hot discussion in Armenia whether to vaccinate or not. As a specialist,
please tell us. կամ պատվաստանյութերը արդյոք ազդեցություն կարող են Will թողնել they have հիվանդությունների վրա թե ոչ եւ դրանք impact on eye diseases and how safe they are, the vaccines and vaccinations? Well, as an American, my experience is with the vaccines approved in the United States, which are the ones produced by Pfizer, Moderna, and Johnson & Johnson. I myself was vaccinated, my first vaccination in December, and the second one in January. I was early to receive it because a healthcare worker, I'm at increased risk of acquiring the disease. Ինքը իր փորձից կարող ասի, որ ինքը քանի որ բժիշկը իրան պետք էր վակցինացվել, ինքը առաջի իր վակցինան ստացել է դեկտեմբերին, երկրորդը հունվարին, Ամերիկայում ընդունված վակցիաները Pfizer-ն են, Johnson & Johnson-ը եւ Moderna-ն. Yes, please. I would say that without hesitation, the vaccines are safe and effective. The data is clear that vaccination reduces the risk of becoming infected with the virus that causes COVID-19 infection, reduces the risk of hospitalization, and reduces the risk of death. Ինքը ասում է, որ առանց կասկածի ես գտնում եմ, որ վակցինան անվտանգ է եւ կարելի է ասել, որ վակցինան նվազեցնում է COVID-ի ռիսկը, հոսպիտալիզացման ռիսկը եւ մահի ռիսկը. Obviously, the vaccines that are available throughout the world differ by country. In China, Sinovac is offered. I know here in Armenia that the Sputnik virus or a Sputnik vaccine is offered. All of these vaccines, however, all of them, again, reduce the risk of being infected and reduce the risk of it being transmitted to others in the population. Վակցիաները տարբերվում են երկրից երկիր. Չինաստանում դա Սինովակն է, Սպուտնիկը Ռուսաստանում. Բոլոր այդ վակցինաները կրճատում են վարակման ռիսկը. So I would strongly encourage all of those who are listening to become vaccinated, if not for yourself, for the people you love, to protect them from acquiring the disease. Եվ ինքը կոչ է անում բոլորին վակցինացվել, եթե ձեզ համար չեք վակցինացում, գոնե նրանց համար վակցինացեք, ում որ դուք սիրում եք եւ գնահատում եք. Եվ մեզ մոտ այդ քննարկումների շրջանում During these discussions, there have been concerns that vaccines can impact reproductive health. Can vaccines have an impact on your domain, on the ophthalmology domain? I think we need to separate information that's in the public domain between that is based on evidence and that is based on theory or rumor. Պետք է այստեղ տարբերակել այս զրույցների մեջ այն տեղեկությունը, որը հիմնված է ապացույցների վրա, եւ այն տեղեկությունները, որոնք շշուկների եւ բամբասանքի վրա են հիմնված. As far as I am aware, there are no adverse effects of vaccination on the eye. Ինչքան որ Իրանը հայտնի, ոչ մի բացասական հետևանքներ վակցինան աչքի վրա չի թողել. My patients who have had a corneal transplant ask me if they may develop a rejection based on receiving a vaccination as it boosts the immune system. Իրա պացիենտները, ում որ ինքը փոխպատվաստել է երջրաթաղանդը, Իրանից հարցում էին, արդյոք կարող է օրգանիզմը հետ մղի այդ պատվաստանյութը, քանի որ վակցինայի պատճառով իրանց մոտ իմունիտետ է առաջանում. And I respond to them that is unknown. If there is a risk, it's likely very small and likely lower than the risk of a rejection of a corneal transplant from the immune response in response to getting infected with COVID-19. Եվ ինքը ասում է, որ այդպիսի
բացասական հետևանքներ հայտնի չեն հանդիպել եւ դրա ռիսկը ավելի քիչ է, քան եթե իրանք ունենային COVID-ի հետևանքով Այսինքն հիվանդությունը ապացուցված է, թե ավելի շատ ինչ հետևանքներ է թողնում, քան պատասխանատվություն. So in fact we know better the adverse effects of the disease proper rather than the vaccine from the disease. Correct. Այո. If you're, as a physician first and an ophthalmologist second, the very rare adverse events associated with vaccination are well publicized. But we have to keep in mind what the alternative is. What are the risks of becoming infected with COVID, the virus that causes COVID-19 infection? And we know very clearly that the risk of serious disease and death is much greater if you are infected as compared to the very low risk of adverse reaction to receiving a vaccination. Որպես բժիշկ առաջինը եւ որպես ակնաբուժ երկրորդը ես ինքը ուզում եմ շեշտի, որ բացասական հետևանքները հիվանդությունից COVID-19-ից շատ ավելի ծանր են եւ մահվան ռիսկը նույնպես շատ ավելի բարձր է, քան այն չնչին ռիսկը, որը ներկայացնում է վակցինան իր հետևանքներով։ Հաջորդ հարցը եթե կարելի է, պարոն Անդավը, Միացյալ Նահանգներում պատվաստվելու կամ չպատվաստվելու հետ կապված որքանով են խոսակցությունները տարածվում հիմնված speak about vaccination or not vaccination? Is public opinion against vaccination, or are there doubts in the public domain against vaccination? What's the situation? How you face that problem? There's, unfortunately, the issue of vaccination has become politicized in the United States. Ցավոք ամենայում վակցինացիայի հարցը քաղաքականացվել է, where many of those who are not vaccinated don't become vaccinated more because of political allegiance rather than common sense. Եվ շատերը ովքեր չեն պատվաստվում COVID-ից, ավելի շատ իրենց քաղաքական նախընտրությունից են ելնում, քան սովորական գիտակցությունից, առողջ բանականությունից. It seems to me that those who are anti-vaccination will look for stories in social media of adverse reactions to vaccination in order to justify not being vaccinated. Իրան թվում է, որ նրանք, ովքեր դեմ են վակցինացիային, սոցցանցերում փնտրում են հատուկ ինչ-որ պատմություններ, որոնցով իրանք կարող են արդարացնել իրենց հրաժարումը վակցինացիայից. Or they may point to examples of vaccinated individuals who still become infected with COVID-19 infection. Կամ իրանք կարող են դիմեն այն օրինակներին, երբ որ պատվաստված մարդիկ միևնույնը հիվանդացել են COVID-ով. But as a physician, I think it's important to keep in mind that we never promised the vaccine to prevent infection in 100% of cases. That was never the expectation. Բայց իբրև բժիշկ ասում եմ, ես ուզում եմ շեշտել, որ ոչ ոք չի խոսք տվել, որ այդ վակցինան 100%-ով կարող է ապահովի մարդուն հիվանդությունից. As with any other public health measure, such as wearing seat belts when you're in a car, wearing a helmet when you ride a motorcycle, the goal with the vaccination is to reduce the risk of disease, infection, and serious illness and death, not to prevent it in 100% of cases. Նույնը ինչպես ամրագոտիները եւ սաղավարտը չի պաշտպանում ձեզ 100%-ով, նույնն էլ վակցինան 100%-ով ձեզ այդ ռիսկից չի ապահովում. Նվազեցնում է ռիսկը. But it reduces the risk. Thank you. Next question to Ms. Zarya. Փորձի փոխանակման աշխատանքները իրականացում ծրագրեր իրականացում խնդրեմ մանրամասներ այս անգամ հա ինչ նորություն կա եւ պարոն Ալդավեի այսը ինչով է տարբերվում
Այս անգամ մենք շատ հետաքրքիր վարպետաց դաց ունեցանք, որը իրականացվեց Վետլաբում, Բաղանի անվան հիվանդանոցի բժիշկները պարոն Ալդավեի գլխավորությամբ եւ մեկ այլ բժշկի գլխավորությամբ փորձարկեցին նոր մեթոդ, որը հնարավորություն է տալիս ավելի մեղմացնող երևի, բժիշկ Հակիմյան, տարբերակով անել փոխպատվաստումը, դա առաջին անգամ է արվում Հայաստանում, ավելի խնայողական մոտեցում է, այդպիսի մոտեցումներ իսկապես շատ կարևոր են, ինչ վերաբերում է հայկական ակնաբուժության նախագծի, դա իր ցանկությունն է եւ միշտ նման փորձ է եղել բերել նորույթը, անել այն ամենը, ինչ աշխարհում կա եւ հպարտությամբ կարող ենք ասել, որ մեր գործընկերները Հայաստանում անում են գրեթե բոլոր վիրահատությունները, որոնք արվում են աշխարհում։ Այստեղ իհարկե մեզ համար շատ մեծ պատվար է եւ օգնություն են մեր կամավոր բժիշկները, ովքեր գալիս են տարիից տարի Հայաստան եւ բերում են իրենց փորձը, այս պարագայում այս անգամ եղել է դոկտոր Ալդավեն։ Միգուցե բժիշկ Հակիմյան մեթոդը ինչ է ինձ ենթադրում, որքանով է այն ձեր գործն առավել Եղջերաթաղանթի փոխպատվաստումները ընդհանրապես կատարվում են Հայաստանում դեռևս 1986 թվականից սկսած, եթե չեմ սխալվում, թե 84 եւ առաջին այն կատարել է պրոֆեսոր Մալայանը մեր կենտրոնում եւ մեր բաժամունքը որպես եղջերաթաղանթի բորբոքումների բաժամունք շարունակում է այդ գործը, սակայն ինչպես գիտեք, բոլոր մեթոդները ժամանակի մեջ բավականին շատ հարստանում են նորամուծություններով եւ այն ամենը ինչ արվել է տարիներով դա ամբողջական փոխպատվաստումն է, իսկ եղջերաթաղանթը, որպեսզի մարդիկ պատկերացնեն, դա աչքի արտաքին պատուհանն է ընդամենը, թափանցիկ մասը, որը ապահովում է լույսի մուտքը դեպի ակնահատակ ցանցաթաղանթ եւ շերտավոր փոխպատվաստման պարագայում միշտ կա բավականին մեծ ռիսկ, որ օրգանիզմը այն չի ընդունի, կոտարի, քանի որ բավականին շատ հյուսվածք է տրվում տվյալ անձին։ Այժմ ամբողջ ակնաբուժական աշխարհը եղջերաթաղանթի մասնագետները, այսպես ասած, արդեն մոտ 10-15 տարի, երևի 20, չէ 15 երևի միգուցե անցել են հիմնականում շերտավոր մեթոդներին։ Ինչ է կոչում շերտավոր? Կոչում է, որ ոչ բոլոր շերտերն են փոխպատվաստվում, այլ եթե հիվանդություն ունի մարդը, երբ իր եղջերենը միայն ներսի շերտն է ախտարված, կարիք չկա ամբողջացությամբ այն փոխել։ Կարելի է ընդհանրապես այդ ներքին շերտը փոխել եւ մարդը կստանա նոր բջիջներ եւ եղջերին կթափանցիկանա, կպարզվի եւ նա նորից կտեսնի։ Եթե ունի հիվանդություն, բոլորին քաչ հայտնի կերատոկոնուս, որ եղջերին կոնուսաձև փքվում է եւ միայն առաջային շերտերն են տուժված, սակայն ներսը առողջ է դեպի աչքի հատակ նայող հատվածը, ինչու մարդուն փոխել ամբողջ եղջերաթաղանթը, եթե կարելի է ընդհանրապես առաջային շերտերը փոխել։ Մենք արդեն այս շերտավոր վիրահատությունները անում ենք երևի շուրջ 11-12 տարի է եւ փորձը գնալով շատանում է, հարստանում է, սակայն այստեղ նույնպես գնում են նորամուծություններ։ Այդ շերտավոր փոխպատվաստումներից մեկը, որ կոչվում է էնդոթելիալ փոխպատվաստում, ներսի շերտի, կարծես ունի իր տեսակները՝ դիսեք, դիմեք, չեմ ուզում անդրանալ այս տերմինների վրա, բայց մենք անում ենք դիսեք, հիմա նորամուծություն է վերվում դիմեք անել, որը ել ավելի նուրբ միջամտություն է, որպեսզի պատկերացնենք ընդհանրապես 10 միկրոն հաստության մազից ավելի բարակ հյուսվածք է դրվում աչքի մեջ։ Այսինքն ընդհանրապես նուրբ բջիջների մի շերտ օտար դոնորական հյուսվածքից, այսպես ասած, եւ հիվանել ված չի զգում, որ իրեն ուրիշի բջիջներ են տրվել, ուրիշի հյուսվածք է տրվել եւ պատկերացրեք արդյունքները հրաշալի են։ Մենք 7 հիվանդի վիրահատեցինք միասին 3 եւ 3 առաջի օրը եւ այսօր նրանցից 4-ի մոտ արդեն կարծես փայլում էր աչքը, եղջերին բավականին պարզ էր, տեսողությունն էր լավացել եւ մենք այդ Վետլաբում, որտեղ 3 ժամ իրենց կողմից բերված մոտ 22 հյուսվածքների փորձարկումներ կատարեցինք, բավականին հմտություններ ձեռք բերեցինք այսպես կոչած փոքրիկ նյուանսների առումով եւ արդեն վստահ եմ հաջողությամբ կիրականացնենք նաեւ այս մի տեսակը դիմեք կոչվածը, որը ավելի նուրբ գործողություն է, շատ ավելի խնայողական աչքին։ Եվ դոկտոր Ալդավեն շարունակաբար այցելում է մեզ եւ նրա հաջորդ այցը միգուցե կլինի 3 կամ 6 ամսից եւ մենք այս գործը շարունակաբար պետք է անենք։ Ես նոր փորձում եմ բարձել քանի անգամ
դոկտորալներն եղել Հայաստանում, մենք հաշվեցինք մոտավորապես 7 կամ 8։ 7 կամ 8։ Եվ հույս ունենք, որ եւս կշարունակի։ Այո, անշուշտ։ Պարոն Անդավեր, հարցը ձեզ եմ ուղղում։ Արդեն տևական ժամանակ է Հայաստանի ակնաբուժների հետ աշխատում եք։ You've been working for a long time with Armenian ophthalmologists. What's your impressions about our professional skills? Well, there's a reason that I've been to Armenia so many times, besides the good food. Բացի լավ խոհանոցից ուրիշ պատճառ կա, թե ինչու եմ ես այդքան հաճախ լինում Հայաստանում։ And it's really because of the willingness of doctors like Dr. Hovakimian and the desire of doctors like her in Armenia to learn and to practice the newest and best forms of corneal transplant surgery. Այդ պատճառն էլ լրացիչ պատճառն այն է, որ բժիշկների ցանկությունը, հատկապես դոկտոր Հովակիմյանի եւ իր գոլեգաների ցանկությունը նոր բաներ սովորել եղջերաթաղանթի պատվաստման մասին. Dr. Hovakimian was one of the earliest surgeons that I'm aware of, and the first surgeons in the world to be performing artificial corneal transplants. Դոկտոր Հովակիմյանը առաջի վիրաբույժն է, որը կատարել է արհեստական եղջերաթաղանթի փոխպատվաստում, which we began performing at the Malayan Ophthalmologic Center in 2005, I believe. Մենք դա սկսել էինք անել 2005 թվականին մեր կենտրոնում. And now she and her colleagues are offering the newest form of corneal transplant surgery. Իսկ դոկտոր Հովակիմյանը եւ իր գոլեգաները նորագույն ձևերն են առաջարկում այդ վիրահատության, making Yerevan one of, I believe, the few cities in this part of the world where somebody can come have the most advanced form of corneal transplant surgery performed. Եվ Երևանը դրանով դառնում այն քիչ քաղաքներից, հազվադեպ քաղաքներից այս աշխարհամասում, որտեղ որ կարելի է կատարել այդ դժվարին վիրահատությունը. This is not just my opinion. I know companies such as Glaukos, American corporation, has conducted clinical trials to achieve approval of devices at the Malayan Ophthalmologic Center, clearly indicating that you have very talented surgeons and the infrastructure to perform clinical trials, and that's something that's a rare combination. Դա միայն իր կարծիքը չի, այդպիսի ընկերություններ կան, ինչպիսիք են օրինակ Glaukos-ը, որը կատարել է կլինիկական փորձարկումներ Մալայանի կենտրոնում եւ իրենք ապացուցել են այդ վիրահատությունների էֆեկտիվությունը. Դա շատ հազվադեպ համընկնում է, երբ որ կա հնարավորություն եւ հմտություն. And the best thing I think is that Dr. Hovakimian and I actually trained together at the University of California, San Francisco from 2000 to 2001. So even though we don't practice together, we still practice in a very similar manner as we were trained together. Բացի դրանից 2000-ից մինչև 2001 թիվ ինքը եւ դոկտոր Հովակիմյանը միասին էին սովորում Սան Ֆրանցիսկոյի Կալիֆոռնիայի համալսարանում, նույն գործն էին սովորում, չնայած միասին չեն աշխատել. And the fact that, again, many of her colleagues at the Malayan Ophthalmologic Center also trained in the United States means that they also understand medicine being practiced at the cutting edge and feel motivated to continue to offer the newest, the best treatments to their patients here in Yerevan. Եվ Մալայանի հիվանդանոցից շատ բժիշկներ են սովորել Ամերիկայում, այսինքն իրենք տեսել են բժշկությունը իր ամենաառաջադեմ դիրքերում.